Կաթվածը կամ ինչպես ընդունված է ասել, ինսուլտը ուղեղում արյան շրջանառության սուր խաթարումն է, որը հանգեցնում է ուղեղային հյուսվածքի մահվան։ Դիտենք տեսանյութը եւ հասկանանք, թե ինչ ընթացակարգով է բուժվում Հայաստանի Հանրապետությունում կաթվածը եւ ովքեր կարող են օգտվել պետ պատվերից։ Գլխուղեղի իշիեմիկ սուր կաթվածի բուժման ծրագիրը Հայաստանի Հանրապետությունում գործում է 2019 թվականից, համաձայն որի, եթե հիվանդը համապատասխանում է ծրագրի ներկայացվող պահանջներին, ապա իշիեմիկ ինսուլտի բուժումը կատարվում է պետպատվերի շրջանակներում, անվճար։ Համարում ենք պայմանը հիվանդության սկզբից, այսինքն կաթվածի առաջին նշաններից մաքսիմում 4 ժամվա ընթացքում լինել հիվանդանոցում։ Բայց միայն դա բավարար պայման չի, այսինքն հասնելով հիվանդանոց պիտի անպայման կատարվի համակարգչային տոմոգրաֆիա, որպեսզի հասկանանք, թե արդյոք իշեմիկ կաթված է, թե հեմորագիկ, որտեղ ծրագիրը վերաբերում է միայն իշեմիկ կաթվածներին, այսինքն երբ որ կա անոթի տրոմբ, կա փոփոխություն անոթի խցանում, այսպես ասած, բայց մյուս կաթվածի տարբերակը, երբ որ անոթը պատրվում է եւ կոչվում է հեմորագիկ, բնականաբար այս ծրագրի շրջանակներում բուժումը չի իրականացվում։ Ծրագրին համապատասխանելու մյուս կարևոր պայմանն այն է, որ կատե փոփոխություններ չլինեն, այսինքն արդեն ձևավորված գլխուղեղի իշեմիկ կաթված չլինի, որպիսի պացիենտը համապատասխանի ժամանակակից ռեպերֆուզիոն թերապիաներից որևէ մեկին։ Եվ միայն այդ հետազոտությունների արդյունքներում, արյան անալիզները ունենալով եւ չունենալով կլինիկորեն անամնեզով հակացումներ, ասենք վերջի ժամանակներում տարած առնահոսություններ, վերջի երկու շաբաթում ունեցած վիրահատություններ, մի խոսքով բժշկական հակացումները, որոնք չեն լինի, այս պարագայում պացիենտը արդեն կմտնի սուր կաթվածի բուժման ծրագրի շրջանակներում իրականացվող պրոցեդուրաների մեջ։ Բուժումն իր մեջ ներառում է սուր շրջանում առկա տրոմբը լուծող դեղորայքի ընդունում, և եթե կա ցուցում, խոշոր անոթ է փակված, տրոմբի մեխանիկական հեռացում, էնդովասկուլյար, այսինքն ներանոթային տարբերակով։ Ցանկացած նոր առաջացած նյարդաբանական քանգատ, որը սուր է զարգացել, պիտի պոտենցիալ դիտվի որպես հնարավոր գլխուղեղի կաթված։ Այդ քանգատները իրենց մեջ ներառում են ձեռքի ոտքի թուլություն, դեմքի ծռվածություն, խոսքի խանգարում, կտրուկ առաջացած գլխապտույտ, որը մարդուն լրիվանցանոթ գլխապտույտը եւ նախկինում չի ունեցել, հավասարակշռության խանգարում, տեսողության խանգարում, այսինքն պացիենտի մոտ եթե զարգանում է վերոնշյալ քանգատներից որևէ մեկը եւ սուր, ապա պետք է շատ արագահազանգեր ապօգնություն, որովհետև կորցնելով ոսկի ժամանակահատվածը կարող է մեծանալ հետագա բուժման արդյունքում մարդու մոտ հաշմանդամության առաջացումը։ Ներկա պահին Հայաստանի Հանրապետությունում 3 կենտրոններ են, որոնք օֆիցիալ գործում են որպես կաթվածի կենտրոններ, և բնականաբար այդ մասին երազեկված լինելով շտապօգնությունը պիտի կարողանա պացիենտին հնարավորինս մոտ կենտրոն հասցնել, որպեսզի չկորցնեն այն ոսկե ժամանակը, որը կարող է նաև կյանք արժանանալ։ Կենտրոնները պետք է համապատասխանեն միջազգային չափանիշներին, ունենան համապատասխան սարքավորումներ, դեղորայքային, գործիքային հագեցվածություն, համապատասխան մասնագետներ։